Իրավաբանական, տրանսպորտի վարչություններին, հանձնարարական 153, ձեռնարկել համապատասխան միջոցներ ճանապարհատրանսպորտային պատահարների դեպքում վթարված մեքենաները ճանապարհի երթևեկելի հատվածից 15 րոպեի ընթացքում հեռացնելու դրույթն ամրագրելու նպատակով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ կատարելու վերաբերյալ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, հաշվի առնելով կարգավորման բնույթը, ինքը փոփոխությունը նախատեսվել է ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում, որտեղ ճանապարհատրանսպորտային պատահարի դեպքում պատահարի մասնակից վարորդների համար սահմանվել է պարտականություն իրենց կողմից լուսանկարահանման և տեսանկարահանման միջոցով ամրագրել պատահարը մինչև 15 րոպեի ընթացքում ազատել ճանապարհի երթևեկելի մասը սպասելով ոստիկանության կամ ապահովագրական ընկերության ներկայացուցիչների ներկայանալուն։ Իհարկե բացառություն կկազմեն այն դեպքերը, երբ որ այդ պատահարի հետևանքով անձանց առողջությանը հասցվել է ծանր կամ առանձնապես ծանր վնաս կամ այնպիսի արտակարգ իրավիճակ, որի ժամանակ վարորդը ի վիճակի չի լինի ապահովել այդ պարտականությունը։ Ընդ որում ասեմ, որ լրացուցիչ վարչական պատասխանատվություն սահմանելու անհրաժեշտություն չկա, քանի որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը արդեն իսկ ունի նման կարգավորում։ Խոսքը գնում է միայն Երևան քաղաքի մասին, թե ամբողջ։ Մեր հիմնական խնդիրը Երևան քաղաքում տիրող իրավիճակն է, եւ եթե խնդիր կա օրինակ այլ բնակավայրերում, այլ մարզերում նման դրույթ չնախատեսելու, մենք չենք պնդում դա, բայց Երևանում ամեն մի նման փոքրիկ պատահարի երթևեկությունը կատվածահար է լինում, և հետևապես Երևան քաղաքում այդ անհրաժեշտությունը ամենաբարձր մակարդակում է, և հետևապես մեր գործընկերների հետ պետք է խոսել, ապահովագրականների, և այս լուծումը այլ ընտրանք չպետք է ունենա, մնացած ածանցյալ լուծումները արդեն երևի թե մի փոքր մեր դաշտում չեն, բայց միանշանակ խնդիրը մեր դաշտում է, և այդ խնդիրը ստեղծում է շատ լուրջ պրոբլեմներ մեր ճանապարհների վրա։ Պարոն քաղաքապետ, նշեմ, որ սա առանձին շրջանառության մեջ չի դրվել, ինքը ներառվել է նույնպես Երևանի տիմ օրենքի փաթեթում։